Լավագույնը Հայաստանում շարքը շարունակելով կարաս պրոդուկտինի այս անգամ անդրադարձը ելակետ.կետ.էմ-ը։ Կարաս պրոդուկտի պայծրացված բանջարեղենի սննդամթերքի հայկական արտադրությունը հայ սպառողին է ներկայացնում բանջարեղենի պահածոների տեսականիներ. սմբուկի խավիար, իման բայալդի, աջիկա, կարմիր պղպեղ, մարինացված վարուն, կծու պղպեղ, տոմատ, խաղողի տերև, պոմիդոր, հյութի մեջ և այլն։ Կարաս պրոդուկտի պահածոները նշենք, որ պատրաստվում են թարմ ու առողջ մթերքներից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։